Beyrut'un պայթյունի առաջին եւ երկրորդ օրը շատ էին վարկածները աղետի հաբեկչական ուրեմն վարկածի վերաբերյալ եւ կարող ենք մենք հիմա ասել որ այդ վարկածները հիմնականում հերքվել են հիմնականում հերքվել են այո ընդհանրապես եթե այսպես ընդհանրացնենք 4 հիմնական սցենար է նշվել, այսպես շատ արագ ես նաև բացառելով գամ։ Տեսեք, առաջին նու ամենա երևի թե անհավանական թվացող սցենարն այն է, որ այս պայթյունը կազմակերպել են իշխանությունները, հասարակությանը համախմբելու եւ դրսից ֆինանսական միջոցներ ներգրավելու նպատակով, քանի որ երկիրը, ինչպես գիտեք, տևական ժամանակ է գտնում է բավականաչափ լուրջ ֆինանսատնտեսական ճգնաժամ։ Բնականաբար դա անհավանականությամբ ընդամենը նախորդին արդեն դեռևս պայթյունի այս վերքերից սպիացած ուրեմն Բեյրութի փողոցներում ցույցեր էին, հակա իշխանական ցույցեր էին։ Սա առաջինը, եթե արագ անցնենք, ահաբեկչականը, եթե լիներ ահաբեկչական գործողություն, իհարկե նման է ահաբեկչականի, ապա առնվազն երկու տարածաշրջանում ակտիվ երկու ահաբեկչական խմբավորներ կարող են ստանձնել դրա պատասխանատվությունը. Ալ-Կայդան իսլամական պետության, որտեղ գոնը PR-ի առումով այսպես մեծ առավելություն կտար, բայց սա էլ չէ։ Երրորդը, կներեք, եթե ահաբեկիչ ինչ որ բան է անում, նա անպայման հայտարարում է, եթե նույնիսկ չի անում, հայտարարում է, որ ինքն է արել, որ իր PR-ը անի։ Եթե չի հայտարարում, ուրեմն հաստատ ինքը։ Ուրեմն հաստատ իրենք չեն։ Չեն բացառում, իհարկե որևէ մեկը չի կարող բացառել, որ կարող է նաև ահաբեկչություն եւս լինել, որտեղ մենք գիտենք Լիբանանում եղած բազմաշերտ խնդիրներ, ընդհանրապես տարածաշրջանում, որի մի մասն էլ կազմում է նաև Լիբանանը, նաև տարբեր ծայրահեղական կառույցների ակտիվություն, այդ թվում նաև Լիբանանում, բայց այս սցենարն էլ ենք թողնում։ Երրորդը, որևէ արտաքին դերակատարի միջամտությամբ, այս դեպքում ավելի շատ խոսում է Իսրայելի մասին, սա եւս բացառել է զուտ դիտարկելով հետևանքները, որտեղ հիմնական վնասը մարդկային կյանքերն էին, քաղաքացիական ենթակառուցվածքները եւ որևէ պետության հատուկ գործողություն, որպես գնահատել, եթե հա, դա ամբողջություն է եւ դրա հետևանքները շատ ծանր են լինելու, եթե դա կատարել է որևէ երրորդ պետություն։ Առնվազն միջազգային տրիբունալ կամ Լիբանանի կողմից նվազագույնը պատերազմի հայտարարում, եթե նման սցենար լինի։ Իսկ չորրորդը, որ նաև պաշտոնականն է եւ երևի թե ամենաարժանահավատը եւ ամենահավանականը, ուրեմն հանցավոր ամբողջությունն է, որը ընդ որում մի մասն է կամ հերթական դրսևորումն է այն խորքային համակարգային խնդիրների, որ առկա է այդ երկում պետական կառավարման համակարգում։ Ընդամենը այդ համակարգի գործունեության, անգործության, փնթիության հերթական դրսևորումը։ Այսինքն ռուսները ասում են գետոն կտա միրովյոց, այսինքն որտեղ կա թերություն, այնտեղ է պայթյունը տեղ ունենում, դա չի կարելի մաքուր պատահականություն համարել։ Այո, իհարկե, որովհետև նման խնդրի մասին բարձրաձայնվել է բազմիցս, անգամ արդեն իսկ կան ցուցմունքներ հիմնական մեղադրյալների, նավահանգստի ղեկավարն է մի քանի անգամ բարձրաձայնել այդ մասին անցած տարիներին, ըստ իրեն նաև իր իրավանախորդներն են, հա, 6 անգամ դիմել են իշխանություններին, ահազանգել, որ կարող է նման խնդիր առաջանալ։ Շահերի մասին մի քանի տասնամյակ է, իմ տպավորությամբ համենայն դեպս նախորդ դարի 50-ական թվականներից Բեյրութը, Լիբանանը բազմաթիվ շահերի կենտրոնում է, կիզակետում է եւ խաչմերուկում է։ Պարզ է, որ այդ հարցին կարելի է պատասխանել մեկ ժամվա ընթացքում, բայց 2 րոպեում ինչով է դա պայմանավորված։ Նախ այդ պետության բնույթով, տարածաշրջանով, հա, կոնկրետ տարածաշրջանի այդ հատվածի, այսինքն այդ Սիրիա եւ Լևանտեի հատվածի եւ աշխարհագրական եւ ռազմավարական կարեւորությամբ, ընդ որում, եթե ենթադրենք տարածաշրջանի մեկ այլ երկիր վերցնենք, այնտեղ բախվում են շատ ավելի նեղ դերակատարների շահեր, այստեղ իրավիճակը այլ է, այստեղ կան եւ տարածաշրջանային դերակատարներ եւ աշխարհակաղակական դերակատարներ եւ ոչ ֆորմալ դերակատարներ, այսինքն այսպես շահերի մեծ կծիկ է, որ արդեն նշեցի, եւ աշխարհագրական տեսանկյունից ռազմավարական առումով եւ ուրեմն Լիբանան պետության
էթնիկ կրոնական, հա, հասարակական, էթնիկ կրոնական կազմի հետ կապված, այսինքն այս բազմաթիվ հանգամանքների մի համախումբ արտաքին ազդեցության համար պարարտ հող է եղել։ Տարբեր, այսինքն, տեսեք, նույն համայնքային պետությունը հայտնի փաստ է, եւ այստեղ ամեն համայնք կրել է պարտադիր որևէ արտաքին դերակատարի ուրեմն ազդեցություն։ Եվ նաև հենց սա է հանգեցրել, որ ուրեմն երկիրը մոտ 15 տարի գտնվել է քաղաքացիական պատերազմի ուրեմն մեջ, եւ սա է հանգեցրել նաև որ քաղաքացիական պատերազմից հետո շատ արագ երկիրը փորձեցին ոտքի կանգնեցնել, եւ կարծես թե որոշակի շրջափուլում դա հաջողվեց։ Արտաքին դերակատարների մասին Բերութում է գտնվում Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը, եւ այնտեղ հավաքվող նրա շուրջը կամ նրա ներկայությամբ հավաքվող մարդիկ ասում են, հերիք այդ անկախությունը էլ մեզ պետք չի վերադառնանք ֆրանսիական մանդատին։ Երկու բառով, ինչ է ֆրանսիական մանդատը եւ ինչու են մարդիկ նման բան պահանջում։ Ինչու են մարդիկ նման բան պահանջում, որովհետեւ հասարակության համբերության բաժակը լցվել է, այլևս հավատ ուրեմն չունեն, չեն երկրի իշխանությունների նկատում, այլևս չեն հավատում, որ իրենց սեփական ուժերով ուրեմն կարող են հաղթահարել այն խորքային խնդիրները, որոնք ծառացել են երկրի հանդեպ։ Միակ, եւ սա օբյեկտիվ է, երկրի առջև ծառացած խնդիրները հնարավոր են լուծել զուգահեռ ջանքերով, ինչպես ներլիբանանյան, այնպես էլ ուրեմն միջազգային, եւ այստեղ ասեմ, միայն Ֆրանսիայի ջանքերն էլ բավարար չեն։ Արևմուտքը մի կողմից տարածաշրջանային երկրները, մի կողմից Լիբանանի ներսում տարբեր համայնքների միասնությունը, մի կողմից որ այս պահին անհավանական։ Ինչ վերաբերում է Լիբանանի մանդատին, պատմականորեն գիտենք, մինչև անկախացումը ուրեմն Լիբանանը Սիրիայից եղել է ուրեմն ֆրանսիական մանդատի ներքո, եւ մանդատային համակարգի արդեն փլուզումից հետո այս երկրները ստացան անկախություն, եւ այստեղ նաեւ հենց սա է պատճառը, որ Ֆրանսիայի ազդեցություն ավանդաբար մեծ է եղել, եւ հատկապես քրիստոնեական մարոնիական համայնքի վրա, որի նաեւ քաղաքացիական պատերազմի կամ այս երկրում միշտ եղած տարաբնույթ համայնքային լարվածությունների ժամանակ Ֆրանսիան որպես հանդիսացել է քրիստոնեական եւ մարոնիական համայնքի հովանավոր։ Որքան կարողանում եմ հետևել լիբանանցիների տրամադրությունների, ինչի՞ գիտեմ, նաեւ հայերի, հա, շատ մեծ է հիասթափությունը եւ շատ մեծ է հորրետեսությունը։ Իհարկե համապատելու բան չի, մի քանի հարյուր մարդ է զոհվել, իհարկե շատ ափսոս է, սպիտակի երկրաշարժից հետո տասնյակ հազարավոր մարդիկ են մահացել, բայց ես չի զգում այդպիսի հորրետեսություն, այդպիսի չհավատություն ապագայի նկատմամբ մեր մոտ, ինչպիսին հիմա բերութահայերի, բերութիների եւ լիբանանցիների մոտ է։ Ճիշտ, նույն տրամաբանությամբ նաեւ ես էի գնահատում, հա, այսինքն սա խոսում է այն խորը հուսահատության մասին, որ այսօր ապրում է այդ երկիրը։ Այս մի կարևոր իրողություն կա, դուք համացիկ երկրաշարժի հետ, հա, այդ բնական աղետ է այս դեպքում հստակ իշխանության ամբոթությունը, եւ ոնց էլ փորձես մեկնաբանես, եւ ոնց էլ փորձես արդարացնես, մեկ է ուրեմն մեղադրանքի սլակները մեկ ուղություն են ունենալու։ Սա բնական բան է, ես կրկնում եմ, բարոյա լքված է Լիբանանի մեր բարեկամ երկրի բարեկամ ժողովուրդը, հա, բարոյա լքված է, հուսալքված է, այն աստիճանի, տեսեք, դուք էլ նշեցեք, չէ՞, որ մարդիկ պատրաստ են հրաժարվելու ամենաթանկից, իրենց անկախությունից, ինքնիշխանությունից, հանուն օտար մանդատի գոնե, որպիսի որևէ կայունություն վերադառնա երկիր, եւ սոցիալական կայունություն, եւ տնտեսական, եւ քաղաքական, եւ ամենատական, եւ այլն։ Մեր հայրենակիցները, նախ հայաշատ շրջանները, թաղամասերը մոտիկ էին պայթյունին, թե ոչ։ Այո, մոտիկ են եղել եւ ունեցել են զգալի կորուստներ, այսօր գնահատում են այդ վնասները, դե մարդկայինի մասին արդեն պարզ է, նյութական կորուստներ են գնահատվում, ուրեմն պայթյունի հետևանքով տուժած ընտանիքների ուրեմն հաշվարկում է տեղանում, հա, այսպես մոնիտորինգ է իրականացվում։ Վերջին հարցը, ինչը պիտի լինի Հայաստան պետության անելիքը եւ հայկական կազմակերպությունների, եւ որոշ
այսպես ասենք տակ գլուխներ, ասում ենք եկեք բոլոր մեր հայրենակիցներից վերցնենք, բերենք Հայաստան, որ նրանք այդ աղետից պրծնեն։ Վերջին հարցն է, բայց ամենատարօրինակ եւ ամենակարևոր հարցն է։ Ես փորձեմ շատ արագ նշել։ Նախ Հայաստանի անելիքները պետք է լինեն կարճաժամկետ եւ երկարաժամկետ հեռանկարում։ Կարճաժամկետ ժամկետին մենք արդեն իսկ կարծես ականատես ենք լինում, բացի այսպես հոգեբանական, քաղաքական աջակցությունը արդեն իսկ պատրաստում է հումանիտար ուղիղ աջակցություն ցուցաբերել։ Սա կարճաժամկետը, ես կարծում եմ, այս գիծը պետք է պահպանվի, պետություն, համայնք, Հայաստան, Լիբանան այս ընդհանուր շփումների համատեքստում եւ մեր հնարավորությունների սահմաններում պետք է կանգնենք այս պահին, այս դժբախտ պահին, դժբախտության ճգնաժամի պահին մեր բարեկամ ժողովրդի եւ մեր հայրենակիցների կողմ։ Սա կարճաժամկետը, երկարաժամկետի հետ կապված, գիտեք, ես կարծում եմ, որ արդեն իսկ օրակարգային է, որպեսզի մենք ունենանք գործող ռազմավարություն եւ մեխանիզմներ տարբեր երկրներում մեր համայնքների տարաբնույթ խնդիրներին արձագանքելու հետ կապված, հա։ Օրինակ քննադատությունների մի հատվածն է ուղղված էր, ինչու մենք շատ արագ չենք գործում, որովհետեւ չկան նման մեխանիզմներ։ Եթե մենք ունենանք մեխանիզմներ, ես կարծում եմ, որ այդ արձագանքը եւ ուղիղ աջակցությունը շատ ավելի արագ կլինի։ Ինչ վերաբերում է հարինադարությանը, նախ եւ առաջ պետք է հարցնենք Լիբանանցուն, ցանկանում է թողնել իր տունը, իր երկրորդ կամ առաջին հայրենիքը եւ գալ Հայաստան։ Սա ամենակարևոր հարցն է։ Երկրորդը, այստեղ պետք է լինեն ծրագրեր, պետք է լինեն ծրագրեր, եւ գիտեք, այդ ծրագրերը միայն Հայաստանի Հանրապետությունը չի կարող առաջարկել։ Մենք ինքներս երկիր ենք, փոքր երկիր ենք, ունենք բազմաթիվ խնդիրներ եւ այստեղ պետք է համահայկական լուծումներ։ Երբ որ ես ասում եմ մեխանիզմներ, ռազմավարություն համահայկական ջանքերի համադրման ռազմավարություն է անհրաժեշտ եւ տարբեր ոլորտներում մեր հայրենակիցներին աջակցելու։ Եթե այս պահին կա խնդիր անվտանգության լուծման, հա, Լիբանանահայության հետ կապված, ուրեմն պետք է լինեն համահայկական ջանքեր եւ դրանք անմիջապես գործադրելու մեխանիզմներ, որը պետք է համակարգվի անմիջապես Հայաստանից։ Այս պահին ես Հայաստանի Հանրապետության հիմնական դերը տեսնում եմ սրանում։